Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, կցանկանայի նախ ներողություն խնդրել բոլոր իմ այն հայրենակիցներից, ում հաղորդագրություններին ես չեմ կարողացել պատասխանել այս ընթացքում, ընդունում եմ ներողամիտ եղեք, իմ ծառայության վայրը մինչ այս պահը գիտեիք, և այնտեղ միշտ չէ, որ կապի հնարավորություն է լինում. Ներողություն եմ խնդրել նաև, որ չկարողացա ձեր բոլորի խնդրանքներին պատասխանել, տղաների կարգավիճակի և մնացածի վերաբերյալ, բայց վստահ եղեք, որ ձեր գրած տղաների մեծ մասին հասցել եմ տեսնել և եղնիկների հատվածում նրանք կանգնած են ավելի պինդ, քան երբևէ։ Արդեն մի քանի օր է, ինչ իմ կանքով ինքս այդ հատվածից տեղափոխվել եմ Արցախի մի այլ հատված, իմ ընկերների հետ միասին, այնտեղ մղվող մարտերի մասնակցելու համար։ Խնդրում եմ ներողամիտ եղեք, որ իմ այս խոսքի առաջին հատվածում ես կանդրադառնամ նախ և առաջ իմ ազնական ցավին։ Երբ եղնիկներից իջնում էի, ինձ զանգարեց իմ եղբայրը, Գուրգեն Մնացականյանը, և պարզապես խնդրեց թույլ տալ ինձ հետ միասին մեկնել քարին տակ մարտերին մասնակցելու համար։ Գուրգենը, ով 2 տարով ինձնից մեծ է և իմ միակ հարազատ եղբայրն է, ժամանակին եղնիկներ է ծառայել, և ցավոք հիվանդության պատճառով 20 ամիս ծառայելուց հետո զորացրվել է առողջության պատճառով։ Սակայն դա նրան երբեք չի խանգարել Արցախի պաշտպանության ցանկացած պահի, լիներ դա 14 թվականի հուլիս օգոստոսյան դեպքերը, 15 թվականի իջևանի նոյեմբերյանի հատվածի մարտերը, 16 թվականի ապրիլը, և այս անգամ էլ պատերազմը սկսելուց հետո նա կամավոր մեկնեց մեր բանակին իրաջակցությունը ցույց տալու համար։ Մի քանի օր առաջ նա ինձ հետ միասին մեկնեց քարին տակ, մեր տղերքի հետ միասին, մեր հայրենիքը պաշտպանելու։ Բացատրել և նկարագրել, թե այդ հատվածում ինչպիսի մարտեր էին, իմաց չեմ տեսնում, կարծում եմ լուրերին էլ եք հետևում և ինչ-որ չափով տեղյակ եք, պետք է ասեմ, որ իր առաջին ընտրությունը կատարելուց հետո այն է միանալ ինձ և այդտեղ կամավոր մարտերին մասնակցելը։ Մարտի ամենաթեժ պահին, երբ արդեն մեր հատվածում, կոնկրետ իմ և իմ եղբոր հատվածում, արդեն մնացել էինք այդ պահին, ես, եղբայրս և մի քանի վիրավոր տղաներ, եղբայրս լինելով հետախույզ, լինելով իսկական հայ, իր մարտական ընկերներին թողնել չէր կարող։ Մինչ մենք վարում էինք մարտը, նա փորձեց մեր վիրավոր ժամկետայիներին այնտեղից հանել։ Ցավոք, այդ ժամանակ նա բեկորային վնասվածք է ստանում, սակայն նրա սիրտը դեռևս բավախում էր։ Մինչև մեր մնացած տղաների օգնության հասնելը և շտապ օգնության հասնելը, մի քանի 100 մետր, եղբորս աչքերի մեջ նայելով, ես նրան հայոց հողի վրայով քարշ էի տալիս դեպի փրկություն, սակայն այդ փրկությունը նրա համար չհասավ, և իմ եղբայրս ցավոք այդպես էլ առանց ինձ մի խոսք ասելու, ուղղակի աչքերիս մեջ նայելով, հեռացավ կյանքից։ Ես կործեի միակիս և իմ ամենահարազատին, սակայն մենք բոլորս ունենք մի քանի 10,000-ավոր եղբայրներ, որոնք այս պահին կանգնած են մեր սահմանին և պաշտպանում են մեր երկիրը։ Եվ ոչ ոք իրավունք չունի այդ տղաների արածը մոռանալու։
Կներեք իմ անձնականը ձեզ ներկայացնելու համար։ Սակայն պետք է հաստակ հասկանաք, որ Գուրգենը ընդամենը օրինակ է, օրինակ է այն բազմաթիվ անմնացորդ նվիրումի, որ այսօր գործում են մեր տղաները։ Գուրգենի պես հարյուրավորներ կան, ցավոք արդեն նաև հազարավոր։ Մարդիկ, ովքեր որ միջև վերջին վայրկյանը պաշտպանում են իրենց երկիրը։ Հիմա ցանկանում եմ խոսքս ուղղել Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության կառավարություններին։ Հարգելի տիկնայք և պարոնայք, ճակատագրի ես ամենադաժան օրերին, ձեզնից կախված է թերես ամենագլխավորը՝ միավորել մեր ազգը, մեր պետությունը, Արցախը, Հայաստանը և Սփյուռքը, որպեսզի կարողանանք կերտել հաղթանակը։ Խնդրում և պահանջում եմ ձեր գործողություններին լինել որոշ դեպքերում կտրուկ, խիստ, որոշ հարցերում նաև դաժան։ Դա է պահանջում պատերազմի օրենքը, դա է պահանջում մեր պետականության անվտանգությունը։ Ուղիղ 100 տարի առաջ, եթե հիշում եք, Թուրքիան նույնպես հարձակվեց Հայաստանի վրա։ Չեմ ուզում զուգահեռներ տանել, բայց երբեմն դրանք մտքովս անցնում են։ Սակայն այնինչ եղել է այն ժամանակ, այս անգամ կրկնելու իրավունք չունի։ Դրա համար խնդրում եմ ամենաբարձր մակարդակի ոչ մի դեպքում և ոչ մի իրավիճակում, ոչ մի զիջումների, առավել ևս ոչ մի տարածքային զիջումների չգնալ։ Հավատացեք, ով ուզում է լինի իշխանության, ոչ մեկ դա չի կարողանալու մարսել։ Երկիրը պահողը ազգն է, երկիրը պահողը հայն է, և մեր այն եղբայր ազգերը, որոնք այստեղ ապրում են, և մենք մեր երկիրը ոչ մեկին չենք զիջելու։ Ինչ վերաբերում է միջազգային խաղապահներին, մասնագիտությամբ քաղաքագետ եմ և հստակ կարող եմ ասել, միջազգային պրակտիկան խաղապահների կիրառման ավելի քան տապալված է։ Ուսումնասիրեք, տեսեք և իմացեք։ Ես իմ ընտանիքի անվտանգությունը ուրիշ ոչ մեկին չեմ վստահելու։ Երբեք և երբեք։ Հաջորդը։ Ցանկանում եմ անդրադառնալ իմ ռուս և ռուսախոս ընկերներին, ինչպես նաև ամբողջ միջազգային հանրությանը, դրա համար խնդրում եմ ինձ ներել, կանցնեմ որոշ ժամանակով ռուսերենին, որպեսզի նրանց համար ավելի հեշտ լինի։ Уважаемые мои друзья из России, уважаемые мои русскоговорящие друзья, я бы хотел обратиться к вам и не только. Я обращаюсь ко всему миру. Надеюсь, для них вы переведете это. Первое, что надо знать о Нагорном Карабахе и о войне на Нагорном Карабахе, это то, что в Нагорном Карабахе идет война не между Арменией, Карабахом и Азербайджаном за Карабах, а идет война между Арменией и Карабахом с одной стороны и с другой стороны не только Азербайджаном и Турцией, но и терроризмом. Терроризмом международным. Я бы хотел предостеречь вам, что через несколько месяцев, возможно, через несколько лет международный терроризм медленными, но уверенными шагами из Карабаха, из Ближнего Востока перейдет на Южный Кавказ, потом на Кавказ, потом в целую Россию
и в Европу. И тогда вы узнаете, какова цена бездействий, какова цена закрывания глаз на подготовку этих боевиков, на их переправку, на содействие всего этого. Скоро будут греметь метро, здания по всей Европе, по всей России, по всему миру. Ибо сейчас идет война не между армянами и азербайджанцами или турками, а идет война цивилизационная между теми, кто режет голову, и между теми, кто оберегает жизнь. Каждый сам решает, на какой он стороне. Հիմա նորից անդրադառնամ հայերենին ձեր ավելորդ ժամանակը չխլելու համար։ Մենք 4 զավակ էինք։ Ցավոք, մանուկ հասակում իմ ընտանիքը կորցել է իմ մի փոքրիկ քրոջս եւ եղբորս։ 3 ես եւ հայրս միայնակ առանց մայրիկի, առանց իմ ընտանիքի և առանց Գուրգենի ընտանիքի հողին հանձնեցին Գուրգենին։ Բայց տեսեք, տես քանի Գուրգեններ կան մեր ազգում։ Ու ամեն մեկի հետ մեր ընտանիքներից մեկում մի լույս է հանգչում։ Բայց ուզում եմ վստահ լինեք, քանի դեռ բաբախում է հայի սիրտը, մենք միջևերջ պայքարելու ենք։ Ինչու ենք պայքարելու։ Կարող է որոշ մարդկանց համար թվալ, թե դա անիմաստ է, թե դա դատապարտված է պարտության, կամ գուցե ունի այլ ընտրանք։ Հարգելի ընկերներ, տարբերակները շատ չեն։ Կամ հանձնում ենք և տալիս ենք մեր երկիրը և նորից ցեղասպան լինում, կամ ցավոք պայքարելով և այո հազարների կյանքի գնով պաշտպանում ենք մեր երկիրը։ Եթե թողենք կոտորվելու ենք 15 թվականի պես, այն ժամանակ մենք պետականություն չունեինք, այսօր ունենք պետականություն, ունենք բանակ, որը հզոր է ավելի քան երբևէ։ Խնդրում եւ պահանջում եմ երբևից այդ հարցում չկասկածել։ Ես տեսել եմ, թե ինչպես է գործում մեր բանակը, ինչպես եմ մեր լավագույն առույցները վերացնում և ահաբեկիչներին, և հատուկ ջոկատայիններին նրանց, և մնացածին։ Հավատացեք, որ մեր բանակը ավելի քան իզորու է այդ խնդիրը կատարելու։ Այո, առաջին հարվածը նրանց կողմից ուժեղ էր, բայց մենք դրան դիմացանք, և մենք ավելին ենք անելու։ Փախնելու տեղ ոչ մեկ այլևս չունի։ Կա ընտրություն, կարող եք գնալ Ֆրանսիա, աշխատել ինչ-որ մի թերթի խմբագրությունում և մի օր Շարլի Էվդո տեղի կունենա։ Կարող եք փախնել Եվրոպայից, գնալ Ամերիկա, լինել տնտեսագետ, ապրել, ստեղծագործել Նյու Յորքում, աշխատել և մի օր տեղի կունենա սեպտեմբերի 11-ի նման մի ահաբեկչություն։ Եվ այդպես շարունակ։ Կարող է ձեզ համար տարօրինակ թվալ, բայց այսօր աշխարհի ամենաանվտանգ տեղը մեզ համար Հայաստանն է, որովհետև այստեղ ավելի քան հստակ է, թե որտեղ է քո թշնամին, ինչպես որտեղ և ինչ միջոցներով պետք է պայքարես նրա դեմ։ Ինչ վերաբերում է հաղթանակին, որը ուշանում է որոշների կարծիքով, սակայն ես ձեզ կասեմ, որ այն չի ուշանում։ Մեր հատվածում կոնկրետ որտեղը, որ մենք էինք, նրանք կիրառել են թերևս իրենց գրեթե բոլոր հնարավորությունները, և զորքի տեսակներով, և զինատեսակներով, և զորքի տեսակներով։ Բայց տեսնեք, թե ինչպես էին այդ վայ գրոհայինները
Եվ հատուկ ջոկատարիները ընկնում էր 18 տարեկան առյուծների հարվածներից։ Տասնյակներով, որոշ դեպքերում գուցե նաև հարյուրավոր։ Եվ ուզում եմ ասել վերջինը, որ դրանք տեսնելու են, դա մեր հողն է, որտեղ և նրանք մնալու են հավերժ։ Նրանց նույնիսկ իրենց ընկերները չեմ ուզում տանել։ Պետք է վստահ լինեք, որ պայքարը Արցախի տարածքում շարունակվում է։ Եվ այդ պայքարը շարունակվելու է այնքան, մինչև հաղթելու ենք։ Մենք պետք է պատրաստ լինենք բոլորս մեր ուժերի չափով անել, որոշ դեպքերում նաև մեր ուժերից էլ վերն անել։ Այո, դժվար է լինելու։ Ունենալու են կորուստներ, անդառնալի կորուստներ, սակայն հաղթանակը այլևս այլ ընտրանք չունի։ Ինձ անցած անգամ ասել են, ինչպես կարող եք խոսել հաղթանակի մասին, երբ այսքան կորուստներ ունեք։ Հավատացեք, ամենամեծ բանը, որի մասին երազել են մեր ընկած տղաները, դա հենց այդ հաղթանակն է, թեկուզ նրանց կյանքի գնով։ Եվ ուզում եմ, որպեսզի բոլորն իմանան, որ մեր լեռներում ամեն մի սարը, ամեն մի ծառը, ամեն մի քարը մեզ համար մի մեծ պաշտպանական ամրոց է։ Եվ մենք ամեն տեղ մարդ ենք տալու, ամեն մի մետրի, ամեն մի սանտիմետրի համար, ամեն տան, քարի, ծառի, թմբի համար, և այնքան ենք պայքարելու, մինչև որ չհաղթենք, որովհետև հաղթանակը այլ ընտրանք չունի։ Չգիտեմ, հնարավորություն կունենամ ձեզ երբևիցե նորից խոսքով դիմել, սակայն մի խնդրանք ունեմ, աշխարհի որ ծայրում էլ ուզում եք ապրեք, եթե ունեք հնարավորություն, սատարակ կանգնեք մեր բանակին և մեր պետականությանը։ Մի խնդրանք մեր արցախցի կանանց և աղջիկներին, մեր գեղեցկուհիներին։ Այսօր հասցրեցի նկատել, որ Facebook-ում բավականաչափ ակտիվ եք։ Գովելի է, չեմ ուզում ասել, որ դա ամենակարևոր գործն է, սակայն ձեզ համար մի փոքրիկ աշխատանք կա։ Խնդրում եմ բոլոր այն երիտասարդներին, տղաներին, այսպես ասած, որոնց որ դուք ճանաչում եք, պարզապես տեղադրեք նրանց նկարը, կոլաժ ներսարքեք այն մարդկանց, ում որ դուք հաստատ գիտեք, որ փայլեցրած կոշիկներով կամ գուցե գեղեցիկ համազգեստով երևանյան սրճարաններում ծխում են կամ մի բաժագինի են խմում հանուն հայրենիքի հաղթանակի։ Խնդրանքս Արցախի հպարտ ազգային ժողովին և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին։ Կարող եք ընդունել նույնիսկ օրինագիծ։ Պատերազմի ժամանակ, պատերազմի դաշտը լքած մարդկանց, օրենքի ուղարկել եք այլևս Հայաստան գալ։ Կարծում եմ, դա նրանց համար լավագույն պատիժը կլինի։ Շնորհակալ եմ ձեզ մեր բանակին սատարակ կանգնելու համար, խնդրանքս է ձեր աջակցությունը կրկնապատկել, բազմապատկել և դրա շնորհիվ օր առաջ հաղթանակը ավելի մոտ դարձնել։